Տիկին Թանդիլյան, դուք վերջին ազգային ժողով կառավարություն հարցու պատասխանի ժամանակ երկար երկխոսեցիք այդ ծրարով գումար ստացող նախարարների մասին, և ի վերջո վարչապետը կարծես թե հանձնարարեց այո իրավապահ մարմիններին զբաղվել այդ հարցով։ Կա ինչ-որ նորություն, հետամուտ լինելու է, որ իսկապես իրավապահ մարմինները զբաղվեն այդ հարցով, և նաև դուք այդ հարցը հնչեցրեցիք, որ վարչապետը հայտարարել է, թե իրավապահ մարմիններում կան դավաճաններ։ Նաև այս մասով որոշակի տեղեկություններ ձեզ հաջող ողվել է ստանալ, իրավապահ մարմինները որոշ քայլեր ձեռնարկել են, թե ոչ, շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Իրականում տեսեք, դուք լսել եք կամ գոնե այդպես եք մեկնաբանում, որ վարչապետը տվեց նման հանձնարարություն, ես այդպես էլ չլսեցի նման հանձնարարություն, որ միտքն էր դա։ Շատ լավ, ուրեմն թող անենք քննություն, որովհետև դուք գիտեք, որ այդ մասին բազմաթիվ անգամ է տարբեր առիթներով վարչապետը խոսել կամ ձայնագրություններ, և ես խորապես շարունակում եմ ունենալ համոզմունք, որ վարչապետի մակարդակով նման հայտարարությունները ուղղակի չեն կարող լինել հայտարարություններ։ Սրանք պետք է լուրջ քննության առարկա դառնան և կամ հերքվեն, կամ հաստատվեն, ընդ որում պաշտոնապես, որովհետև այսօր կառավարությունում կան նախարարներ, ովքեր նախկին կառավարության նախարարներ են, հետևաբար վարչապետը այս պարագայում որպես գործատու, արդյոք իր նախարարին նման հարցեր ուղղել կամ այդ հայտարարությունը որքանով է հիմնավոր, ես դա եմ փորձում բացատրել, որքանով է դա հիմնավոր, որքանով վարչապետը անում հիմնավոր հայտարարություններ, և եթե օրինակ հարցրել է և ասել են ոչ, այդ դեպքում ի՞նչ նա հիմք ծառայում նման հայտարարության, կամ ասել են այո, կամ ասել են ոչ, կամ չի հարցրել, ինչպես ինքներ ասում, և հետևաբար այո, այս հայտարարությունների հետքերով անհրաժեշտ է ուղղակի գնալ և կամ հաստատել, կամ հերքել, սա շատ կարևոր է, որտեղ չի կարող վարչապետը ուղղակի անել այդ որակի, այդ տիպի հայտարարություններ կամ դավաճանների մասին իրավապահ մարմինների։ Ես հարցրեցի, արդյոք նրան նախորդել կամ հաջորդել են ընդհանրապես որևէ քննություններ, բացահայտումներ և անուններ կան, որտեղ են դրանք, չկա որևէ անուն, կան ընդհանրապես հայտարություններ։ Ես կարծում եմ ասել որևէ մեկին, որ կա դավաճան, այդ եզրույթը գոնե ընկալում ենք, ինչա նշանակում, ինձ համար դա պետական անվտանգության մակարդակի հարց է, որ վարչապետը որևէ մեկին որակում է որպես դավաճան, հետևաբար այս հայտարարության հետքով կա գնացող, կա բացահայտողովա դավաճանը և ինչ արել, որ դավաճանել է, ինչ է դա նշանակում։ Այս տեսակ հարցեր ինձ համար շարունակում են մնալ, ասպես, ինչ ասեմ, մտահոգությունն էլ արդեն տեղին, չի ուղղակի անորոշության մեջ եմ, ինչպես ենք մենք պատկերացնում մեր երկրի կառավարումը, թե վարչապետը անմանում այն հայտարություններ և չեն նախորդում, հաջորդում փաստարկներ, փաստարկված իրավիճակներ, երևույթներ, որոնք մենք կարող ենք ձեզ հետ միասին համաձայնվել, որ կան եղել են դավաճաններ, այս մարդիկ են, այսինչ պատճառով, որ դավաճանը դա անձը, ոչ թե երևույթ, դավաճանություններ, էհա, կարելի անչոր ընդհանուր բնութագիրներ տալ որևէ մեկի արարքին, բայց որ ասում ես դավաճան, դա անձը, ով արել է որոշակի գործողություն, ովքեր են նրանք։ Գուցե և ես չգիտեմ ինչ աննկա, ինձ համար օրինակ կոռուպցիան դա ինձ համար որպես անհատ, պետական դավաճանության հավասար բան է, բայց ես այդ մարդուն կոռուպցիոներին չեմ որակում դավաճան, ես ասում նա կոռուպցիոներ է, ես ինչ բանի համար, և ինքը ունի անուն ազգանում, բայց ոչ վերացական մարմիններ, ոչ վերացական ծրարներ, այո, ես ուզում եմ բացահայտվեն, և ես ուզում եմ տեսնել այդ հայտարությունները հիմքեր ունեն, թե ուղղակի հայտարությունները։ Տեսեք, հանձնարարություն տրվել է, ես կհետևեմ իհարկե, ես հարցում կուղարկեմ, հայտնաբերվեց որևէ ծրարով ստացած նախարար, գումարներ, աշխատավարձ, հարցը աշխատավարձի մասին անդորում, թե ոչ։